Նիկոլ Փաշինյանը գաղտնիք չէ, վաղուց իրավիճակին չի տիրապետում։ Ցուցակներով, ավտոբուսներով 7-8 հազար հոգի հավաքել ու հավատալ, թե իր մարդիկ են, իրեն լսելու են, հենց իրավիճակին չտիրապետելու մասին է խոսում։ Այն, որ նրանք կատարում են ձեր հրահանգները, չի նշանակում, թե ձերոնք են։ Հրահանգները կատարում են վախից ելնելով, կատարում են չուզենալով, էդ հիմա են ենթարկվում։ Բայց Նիկոլը պետք է տեղյակ լինի, ի գիտություն ընդունի, որ նրանք իրեն ձայն տվող չեն։ Ավելին ասեմ, որ օրը զրկվեց իշխանությունից, հենց հաջորդ օրը տեղի ունենան ընտրություն, 3% ձայն չի հավաքելու։ Էդ վստահ եմ ասում։ Անգամ այն կինը, որ ասում էր՝ թող հացը դառնա 1000 դրամ, բայց Նիկոլը մնա, այ ինքը չի ընտրելու։ Այն հայտնի մատուցողը, որին բերել էր կեղծ պատարագի, չի ընտրելու։ Ոչ էլ այն հայտնի Ախուրյանցին, ոչ էլ Ալեն Սիմոնյանը կամ Գևորգ Պապոյանն ու մյուսները, ու չգիտենք էլ, դրանք ուր են լինելու։